Կա այստեղ ինչ որ պսևդո պատճառ, պսևդո պրոբլեմ, կեղծ, հա, պրոբլեմ, որից մարդը տառապում է, ու տառապում է շատ լուրջ, տառապում է շատ խորը։ Օրինակ, մարդը մտածում է, որ իր քիթը ծուռ է եւ վերջ, մի անգամ վիրահատություն արեց, հետո շուրթերն էլ են չի, հա, գնում է շուրթերն է լցնում, հետո չէ, ստեղ կնճիռներ ունեմ, այդ կնճիռներ, սենց շարունակ, դիսմորֆոֆոբիա կամ օրինակ ոչ մի ակնհայտ պատճառ չկա առաջիկա ինչ որ վտանգի, բայց մարդը վախենում է առաջիկա վտանգից, անհանգստանում է առաջիկա օրերի համար ու տառապում է հենց այս պահին։ Հասկանում եք, կամ վախենում է մի բանից, որը որ գոյություն չունի, որը որ չէր կարա լինի, օրինակ վախենում է կամուրջից, որը կարող է փլվի, վախենում է ամբոխից, այնտեղ ինքը իր ձևով է բացատրում, այնտեղ ինչ կարա տեղի ունենա։ Այսինքն վախենում է բաներից, անհանգստանում է, տառապում է բաներից, որը իրական պրոբլեմ չէ, այսինքն իրական պրոբլեմ այստեղ գոյություն չունի։